Ողջույն։ Շիրակ հեռուստաընկերության հանրային եթերում համովրին հաղորդաշարն է։ Նորից ու նորից չեմ հոգնի կրկնելուց, որ ես եւ մեր նկարահանող խումբը գտնվում ենք Չերկեզիձոր ծկնապուծարանի տաղավարներից մեկում։ Քանի գնում դրսում ցրտում է, բայց ամենայն դեպս մեզ մոտ շատ ջերմ, տաք ու ինչպես տեսնում եք, գունեղ մթնոլորտ է։ Այսօր ես ունեմ հյուրեր, ում որ մեծ սիրով կներկայացնեմ ձեզ։ Հանրապետական մրցույթների դափնեկիր, Երևանի պետական կոնսերվատորիայի, Գյումրու մասնաճյուղի, ազգային նվագարանների եւ հայ երգեցողության ամբիոնի վարիչ, երգիչ Գևորգ Նորոյանին։ Խնդրեմ համեցեք։ Բարև ձեզ, պարոն Նորոյան, ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ։ Դուք գիտեք, որ այսօր մեր հաղորդաշարին ում հետ եք մրցակցելու։ Ճիշտ ասած, որոշակի չափով տեղյակ եմ, բայց լավ, ընթացքում մենք ավելի լավ ու մոտիկից կճանաչենք իրար։ Ներկայացնենք մեր հաջորդ հյուրին՝ երգչուհի, միջազգային մրցույթների դափնեկիր, Grand Prix մրցանակակիր Արևիկ Թանաշյանի։ Համեցեք Արևիկ։ Ոգևորությամբ խնդրում եմ իրար ձեր սեղմեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալություն նորից ձեզ, ասեմ, որ դուք ընդունեցիք մեր հրավերը եւ եկաք մեր տաղավար։ Շնորհակալություն հրավերի համար։ Ինչպես ես, Արևիկ։ Լավ, մեր լավ։ Անցնենք գործի, ես ինձ թվում է, ես մեջ տեղում կկանգնեմ, որպեսզի ավելի ստացվի մեր զրույցը։ Հարգելիներս, ուրեմն, քանի որ դուք եկել եք մասնակցելու մեր համովրին հաղորդաշարին, դուք գիտեք, որ մրցակցություն է տեղ ունենալու ձեր միջև։ Պատրաստ եք մրցակցելու։ Փորձենք։ Փորձեք։ Հիմա ինչ ուզում եմ բացատրել մեր խաղի կանոնները, դուք ձեր առջև տեսնում եք բաղադրիչներ, որոնցում որ պատրաստելու եք որևէ ուտեստ։ Նախընտրելի ձեր կողմից, նախընտրելի որևէ ուտեստ։ Խնդրում եմ, ընտրեք այդ բաղադրիչները եւ անցեք գործի։ Որից հետո, քանի որ երբ որ պատրաստվեցին, վերջացվեցին արդեն ուտեստները, մենք ունենք նաեւ համտեսող հյուր, ով կգա կհամտեսի այս ամենը եւ կտա իր արժանի գնահատականը։ Խնդրեմ, ձեզ 3 րոպե ժամանակ, համեցեք։ Քանի որ մի հյուրերը զբաղված են առաջադրանքով, հիշեցնեմ, որ մեր հաղորդման գլխավոր հովանավորը Չերկեզիձորն է։ Համեցեք Չերկեզիձոր եւ համտեսեք ամենագունեղ, ամենահամեղ, ամենա գովելի ուտեստները հենց այստեղ։ Դուք կողնորոշվել եք, ինչ եք պատրաստելու։ Խնդրում եմ, ուրեմն ասեմ նախորդ, որ բրինձ եմ լցրել կացայի մեջ։ Բրինձ ես վերցրել այստեղից եւ ինչ բաղադրիչներ։ Հերթով նշենք արև, խոսենք ինչ ես պատրաստելու։ Դու հասկանում ես, որ շտապում է եւ կողնորոշվել է, ինչ է։ Ես ասեմ։ Անելու։ Ես բանջարեղեն եմ վերցրել, կարմիր պղպեղ, սև պղպեղ, ալյուր, տոմատի մածուկ, յուղ, ցիտայուղ, սող, գլուխ, կարտոֆիլ, ձու եւ կաբաչկա։ 0.5 կիլոգրամ կարտոֆիլ, 2 հատ դդմիկ, 1 ձու, խառը կանաչի, 1 թեյ գդալ սոդա, 1 թեյ գդալ ալյուր, բուսայուղ։ Բարյախոժակ։ Բանջարեղենային կոտլետ, տեսնեմ ինչով կստացվի։ Հրաշալի է, խնդրեմ, լավ, ընթացքում պարզ կլինի։ Արև, քեզ լսում ենք քեզ։ Ահա, ուրեմն ես պիտի պատրաստեմ նախ բրինձը, փիլավ։ Արև, բայց ազգանունը սխալ է ընտրել։ Բաղդասարյաններ ավելի լավ կերպ։ Այ տեսնում եմ մենակ ճիղջիմ ձեն օնելայր կնամանվել։ Ամենաչսիրածս երկչույին է։ Իա, չի կարելի Արև Բաղդասարյանը այդ գյոզալ երկչու մասին չէպես խոսած։ Գևոր, թույլ տանք Արևն էլ նշի ինչ է պատրաստելու եւ ընդ որ չի պաշարը, ես ինչ ենեմ լույս ջան, թող նշեմ։ Էլի, հետո կտեսնենք վերջում։ Ուրեմն բրնձով փլավ է, ինքը արաբական ցագում ունի, ուզուիչի է անունը։ Ուզուիչի, նա ուզուիչի։ Ուզուիչի։ Այո, լավ։ Իր համար հարկավոր է բրինձ, պնդուկ, պոպոկ, նուշ, փստեղ ու համեմունքներ։ Խնդրեմ, ամանորը արջևում է եւ այստեղ ամեն ինչ կա։ Ու իհարկե վրայի համարում է, վրայի համար է։ Տավարի միս, այո, տավարի միս, այսքան քիչ ենք նախատեսել, բայց ինչ խնդիր չէ, ես ուղղակի մի բաժնի համար պատրաստեմ, ինչ չէ հարկավոր, հետո արդեն պատրաստողները հերուսադիտողը ակավելացնի նաեւ տավարի միս։ Է, Արև ջան, ձերս այդ բան դուսելով չկասկա բան ինչի խառնես կուտվի, համով կերնի։ Ճիշտ է։ Ես իմիջայլոց ասեմ, օգնության կարգով խնդրեմ
դիմեք ինձ։ Անպայման, ես քեզ կդիմեմ։ Ես կմատակարարեմ, ապսե, գթալ, ես եւ այլն։ Ես սրանք ամբողջությամբ վերջացնեմ։ Ինձ թվում է, կրակայրիչով վառենք գազը մի վայրկյան։ Ես տեսնում եմ շատ արագ-արագ ես գործում, Գևորգ, քանի որ խոհանոցում հաճախակի լինում ես։ Այդքան չէ, բայց լինում եմ։ Այդքան չէ, բայց բայց ես սոխը մաքրելուց ես հասկացա, որ բանակում ծառայելիս երևի թե անցել եք այդ գործընթացը։ Երևույթները ամբողջությամբ շատ լավ է։ Ինչ է անում Արևիկ Թանաշյանը։ Տավարի միսը կտրատենք բարակ լանգետի պես, որ ինքը եփի ցիթով։ Չնայած ասեմ, որ հանդիպում է նաև հուզուիչին, որ տավարի մսի փոխարեն ոչխարի միս են պատրաստում, եւ խաշված վիճակում, ոչ ասենք ձեթի մեջ տապակած։ Լավ, շատ հետաքրքիր է։ Ընթացքում պատրաստելիս ես խնդրում եմ, որ դուք շեշտեք հաճախակի, թե ինչ բաղադրիչներ եք օգտագործում։ Ասեմ, որ փլավի ընկալելի կլինի հերոստատիտողի կողմից։ Փլավի ձեթը մի փոքր պիտի ինքը կարմրի, բրինձը, որ եւ ավելի համեղ կլինի եւ եփելու ընթացքում չի լղճվի։ Այո, ձիթով եք տապակում այդ փլավը, թե։ Այո, ձիթով։ Համեմունքները մի քիչ ավելի ուշ կավելացնեմ եփելու ընթացքում։ Դուք, ես ինչպես հասկացա, Արևելյան խոհանոցի հետ կապ ունես, Արևիկ։ Այո, ես նախ շատ սիրում եմ Արևելյան։ Կապված ես Արևելյան խոհանոցին։ Արևելյան խոհանոց շատ-շատ սիրում եմ, հետո սկսել եմ արդեն սովորել նաև մի քանի ճաշատեսակներ, ինչը որ կերել եմ, այսինքն փորձել եմ, որ ինձ դուր եկել է, սկսել եմ նաև դրանք պատրաստել։ Հարց գնացած տեղը, դե՞ դուր եկել։ Հա։ Այո, ինչի՞ չէ, նաև հարց գնացած տեղը մի քիչ։ Քիչ հոդոստունը չես քանդի ալիրել։ Չէ, ինչի՞։ Քանդած լնես, ես ուրիշ չէր կարոտի։ Է, չի դես, չէր պայմ, որ տարել է լոմիկը, քանդել էր աս տոմիկը։ Որ գիտենար չէր կարտանի։ Այ, ինչքան լավ է, որ վաղեմի ընկերների են հրավիրում տաղավար եւ այստեղ իսկական մի համար տեղի ունեն։ Նուշան, այդ քեշ տղեն եկավ Հայաստան 2.0-ով լավ կրակ։ Մեր ու աղջիկը մեծ չի դե մինչ երեւի։ Արևիկի ամուսինը Հայաստանից։ Եկավ բարեգործության բառը Արևիկին գնաց, դեն չի չհասկացա ինչ եղավ։ Խնդրում եմ, բայց մի լուսաբան իր այս երևույթը, Արև, խնդրում եմ, ասա։ Սխալ տեղեկությունների համար։ Չէ, իշխանով գիտեմ ճիշտ է։ Լավ, ուշադրություն։ Հիմա մենք բարձաբանում ենք, թե ով է Արևիկ Թանաշյանի ամուսինը։ Խնդրում եմ, ասա, Արև, Բեյրութահայ է ամուսինս։ Եվ Վիգեն Թանաշյան ու ինքը Հայաստան եկել է դեռ մի 3 տարի առաջ, իհարկե այդ ընթացքում չի փորձել ծանոթանալ, որտեղ այդ ժամանակ նախ ես Հայաստանում չէի գտնվում։ Հետո այնպես ստացվեց, որ երկրորդ անգամվա գալը իր համընկավ իմ ամուսնության հետ։ Չէ, սպասի, Անուշի բեմադրության հետ, երբ որ ես Գյումրի քաղաքում ներկայացրեցի Անուշ։ Իմիջայլոց ես դիտել եմ այդ ներկայացումը, որ թվին էր, դա 2012-ին, որ քաղաքը կարծես շնչում էր Անուշը, որովհետև Գյումրին նշում էր 100-ամյակ օպերայի, ինչ ասեմ, որ մեծ ցնծություն էր ինձ համար, որովհետև լինելով քաղաքի բնակչուհի, լինելով գյումրեցի, ինձ համար կրկնակի եւ երակի ուրախություն էր, որ այդ տոնը իմ քաղաքի մեջ է, այլ ոչ թե ուրիշ տեղ էր։ Եվ իհարկե նաև մեծ էր ուրախությունս նաև այն, որ ես ինքս խաղացի Անուշ, դա իհարկե եւս մեկ բեմական փորձ է, եւս մեկ կարիերա է, որը ավելանում է քո բեմական կյանքի մեջ, ուրախություն էր ինձ համար եւ պատասխանատվություն։ Շատ լավ էր, իմիջայլոց ասեմ, որ շատ գեղեցիկ ու ստացված ներկայացում էր։ Մենք էլ հպարտ ենք, որ նմանատիպ ներկայացումներ ենք ունենում։ Գևորգ, դու ինչով ես զբաղված այստեղ։ Ես տեսա, որ շատ արագությամբ դու քերեցիր այս կարտոֆիլը։ Կարտոֆիլը։ Ուրեմն ասեմ, հիմա ինչ ենք ավելացնում։ Կարտոֆիլ էր։ Այո։ Բրինձին ավելացնում ենք աղը, որովհետև արդեն ինքը սկսեց մի փոքր կարմրել։ Բոված բրինձին ավելացնում ենք աղը, որ ինքը հենց ընթացքում բովի։ Ավելացնում ենք Գևոր սև փխպեղը դուր։ Ինչ ես տարել։ Որտենից ես դերը մի հատ չայնանալու։ Խնդրետա։ Մերսի։ Ավելացնենք մի քիչ սև փխպեղ, շատ քիչ։ Այսօր համեմել ենք դասականը ազգայինի հետ, իմիջայլոց։ Շատ հետաքրքիր համեմունք է ստացվել։ Բայց դուք չգիտեք, որ յուրաքանչյուր դասականի հիմքում ազգայինի
Շունչն է, այո։ Ազգային։ Ամեն դեպքում հարգալից մոտեցավ Արևիկը ձեր արվեստին։ Մի քիչ ավելացնում ենք, ավելացնեմ նաև Մախլեբը, որը Մախլեբ, այո, որը համեմունք է, շատ-շատ համեղ համեմունք է, հենց այս փլավի համար է։ Բայց դու ինչ գիտեիր, որ այստեղ Մախլեբ էր դրված։ Սա կարող է ինչ-որ ուրիշ անուն էլ ունի, անվանում ունի։ Ոչ, չէ՞։ Հնարավոր չէ։ Որովհետև Մախլեբ, գույնը եւ խոտը հնարավոր չէ խառնել Մախլեբին։ Ես ուրախ եմ, որ մեր հերոստատի տողը ամեն հաղորդաշարից հետո դրկին ավելացնում է իր խոհանոցի գրապահոցում նորանոր բաղադրատոմսեր։ Գևորգ, ասեմ, որ մի սնես սկսեց մի քիչ։ Ես հենց ասում եմ Գևորգ, Արևիկը միջապես։ Այո, դու տեսնում ես, շեղում էին այն շեղել։ Դու գիրա խայսատն է, պատիկ խայսատ։ Չի թողը մե ուրիշ։ Դե դու որպես տղամարդ զիջում ես երկու քանաց։ Հա ինչ են, երկու քանիկ մե պրոմիկ, ես կարող եմ դեմերն առնել։ Բալամ, Լուսյան, ոնց շատ դժվար երկու քանիկ այդ յոլա հեշտալը։ 22 քնիկ արեք, 2 քնիկ փակ։ Մի ադի շատ է զարթես արմաստո։ Մեկին հասիվ են պահում։ Ինչ ես խոսում։ Այն էլ հիմա, որ չեն պահում։ Հա, ինչ ենք։ Պես է։ Դուք երկուսը շատ արագաշարժ տեմպերով ընթանում եք առաջ, ես ասեմ, ապրեք։ Արևիկը այստեղ տշտժացնում է։ Պրինցիպը։ Եթե իշկենես է տշտժոցես դրա Արևիկը։ Ճիշտ է, ռինգային է, բայց երկի միջոցով կապում ենք ամեն ինչ իրար հետ։ Ահա, սկսեց եփել ախեն նաև մեր միսը։ Դուք էլ որևէ ազգագրական երկ փորձեք, դատարես, արևը սկսի մի հատ։ Հենց թող արևը սկսի։ Հենց տեսնենք ու ինչ։ Ասեմ, որ ես խոհանոցում 1-1 եմ երկում, որովհետև չգիտես ինչի չեմ սիրում դեմականը կապել ուտելիքի հետ, դա լինում է առիթից առիթ, որ ասենք տրամադրությունը ստեղն է լինում, սկսում եմ ուտելու ընթացքում երկել, այո, կուշտ փորով մարդու երկելն էլ է գալիս, ծիծաղն էլ է գալիս, պատրաստելու ընթացքում մի էլ։ Դե ի՞նչ, ինչ-որ բան նվիրիր։ Ինչ-որ բան, ինչ կարելի է երկել։ Երևի թե երկենք Կոմիտասից շատ փոքր հատված։ Երկե, ով է չէ, երկե տեսնի։ Երկե, Արևիկ, ինչի՞ չէ, հետա կողքից էլ կմիանա ինձ նաև։ Աղջես, ճիշտ դու չես, երկտի կտորը բերել է իրտեսից։ Այ հրեշ, դրե սաղ աշխարը խառնի իրա։ Երկից հետո խոսենք մենք այդ երկաթի կտորի մասին։ Լավ, երկե հլը հետո։ Էգոիստաբան մտեցավ Գևորգը, քանի որ երևի ինքն էլ կուզենար ինչ որ սոլո երգ կատարել։ Այդ ձևով էս երգը դրսից այդ երգտի կդորը բերել։ Այո։ Ինչ համոզեց իր ժողովրդին ու քեզի տվին։ Գևորգ, դու ինչ արեցիր այստեղ, խնդրեմ նշես եւ անցնես։ Ես ճան ասեմ, կարտոֆիլը, քերեցի, դդմիկը, սոխը, հիմա անցնում եմ կանաչեղենին։ Կամաց-կամաց։ Կամաց-կամաց խառը կանաչի է օգտագործում։ Էսպես։ Ու տեստի մեջ շատ լավ է։ Իսկ ինչ կա ձեզ մոտ։ Ձեր երկարվեստում ինչ-որ նորություններ։ Ազգային երկարվեստում ի՞նչ կա։ Ամեն ինչ կա, գիտեմ, որ ամեն ինչ կա։ Հաջողակի մասնակցում եք։ Այո, ես նշեցի, որ դուք համամյուտենական, հանրապետական մրցույթի դափնեկիր եք։ Մի քիչ խոսենք այդ մասին։ Շատ փոքրուց երազել եմ ազգային երգը, միշտ սիրել եմ, որտեղ իմ ընտանիքում, ասեմ, որ արմատներս պատմական Հայաստանից են, Խոտա թաղավան գյուղից, եւ միշտ ես իմ մանկության տարիներին միշտ մեր տանը պատմեցի, այո, միշտ լսել եմ, եւ մեր տուն եկած հյուրերից ես հիշում եմ Տիֆան անունով մի շատ տարեց բարեկամ ունենք, Երևանից միշտ հյուր էր գալիս, եւ ինձ իր ծնգին նստեցնում էր,
եւ երկեր սովորեցի եւ ազգային եւ հայրենասիրական եւ շատ հետաքրքիր օրը բոլորիկային ընտանիքում ծածկել ծնվել եմ Շիրակի մարզի ասկերում ընդեր եմ հասակարել այնուհետեւ հաճախել եմ Գյումրու պիոներների պալատ հետո Սևյանի Բարի ակումբը ունեցանում Ռուսաոկի Աղասի Շաբոյանի ղեկավարությամբ եւ նրանից հետո Երևանի պետական կոնսերվատորիա նախ ազգային բանակ հետո նոր պետական կոնսերվատորիա ավարտելով Ռուսան հետո ավարտեցի կոնսերվատորիան նշանակեցին Գյումրու մասնաճյուղի կոնսերվատորիայի որպես դասախոս հետո ընդունվեցի ասպիրանտուրան կոնսերվատորիայի Երևանի եւ այդպես սկսեցի դասավանդել մեր քաղաքի կոնսերվատորիայում իսկ ինչպիսի հաջողություններ են գրանցում քո ուսանողների շարքում ունես ուսանողներ ովքեր շատ եւ ժողովրդական երկիչ նախագծում ովքեր որ ժողովրդական երկիչ նախագծում գումրեցիներ են մասնակցել մեծ մասը իմ ուսանողներն են եղել ովքեր են կարելի է նշել Կարեն Աթոյան, Տատեվ Քոչարյան, Անի Հաճացյան շատ-շատ ովքեր որ մասնակցել են եւ բոլորովին վերջերս մենք հրավերք ստացավ մեր կոնսերվատորիան Թուրքիայի Մարմարիս քաղաքում անցկացվող միջազգային մրցույթ փառատոնը ընդեղ ես իմ աշակերտի հետ փոքրիկ 10 տարեկան Համբարձում Թարլենյանի հետ մեկնեցի եւ փառատոնում արժանացավ ֆեստիվալի լաուրեատի անվանակարգին եւ ազգային երկրի լավագույն կատարում։ Այնտեղ ներգրավել ենք մենք Կոմիտաս, ներգրավել ենք ռազմահայրենասիրական երգ «Հրով լինի, սրով լինի, պիտի գնանք վախտեուշ», պատկերացրեք 100-ամյակը նոր բոլորած «Հրով եւ սրով, ձերքի տանակով» հղենք այդ խոսքերը մեր հերոստատ։ Ախ երկրի հողի մերնի, պիտի երթակ վախտեուշ, հրով Piti ertak vahtevush Ararati galkhin darosh Piti danek vahtevush Gerchoverni, sroverni Piti gnak vahtevush Ararati galkhin yerak uitsotsanek Vahtevush, gerchoverni, haroverni, pidigernank vahtevush. Yes, erikas havadumem, marer gira katesni. Yatagani lezmun kadro, hayo zerka katesni. Mek chudesni, mer vortika toris pora gatesni gerchoverni achoverni idigan avteus mek chudesni mer vortika toris pora gatesni sarovlini harovlini Բրավո, բրավո, ինձ թվում է մեր հերուստատի տողը բավականություն ստացավ այսօրվա մեր հաղորդումից արդեն, էլ մենք ես չեմ տեսնում, որ դուք մրցակցում եք իրար հետ, արդեն տեսա, որ ազգային խոսքը, երգը հաղթում է ամեն դեպքում, բայց Արևիկ, երկու խոսքով Լուսնե ջան մի փոքր ինչ եք ցանկանում, թեյ գտալ, Անցնենք նորից մեր խոհանոցին։ Արև, ինչ ես անում այստեղ։ Արև Բաղդասարյան, ի՞նչ կենես որ։ Ազգանուս մի փոխի։ Չէ, շատ սիրուն կերնի։ Ես դեռ օրինակ Վիգենի ազգանուն օր եղնել Չադրանյան, ունել Բաղդասարյան շատ լավ։ Թանաշյան, մի փոխի։ Դա քո ազգանունն է, Արև։ Թանաշյան։ Այո։ Այսինքն ուրեմն մենք վերջացրեցինք միսը եւ Արև։ Այո։
Իսկական ազգանունը ի՞նչ էր։ Գրիգորյան։ Ինչի՞ գյոզալ ազգանունը դարձրիր։ Արև, ես էլ եմ Գրիգորյան։ Ասեմ իմանաս։ Վայ, արև։ Լուսյան շատ լիրբ է, շատ։ Ես չեմ տնատոր այդ յոլա էստա։ Ժիր է։ Չէ, լիրբ է, ժիրն ուրիշ է, լիրբ ուրիշ է։ Այդ բառը փոխակերպում է այլ կերպ, ժրություն է դա կոչվում։ Այդ լրբությամբ շտկնաց։ Արևիկ Թանաշյանը պատրաստում է ղուզու իչի հլավ։ Ուզու իչի ըստ Արևիկ Թանաշյանի. 1 բաժակ բրինձ, 100 գրամ տավարի փափուկ միս, 50 գրամ նուշ, 50 գրամ ընկույս, 50 գրամ տխիլ, 50 գրամ գետնանուշ, աղ, սև պղպեղ, քիմիոն հատիկով։ Բարի ախորժակ։ Տավարի ֆիլեի փոխարեն կարելի ասեցի օգտագործել նաև ոչխարի միս, բայց արդեն այս դեպքում ոչ թե ինքը կտապակվի ձեթի մեջ, այլ կխաշվի եւ ավելի մեծ կտորներով կշարվի փլավի վրա։ Ավելացրեցի տավարի, ուրեմն լանգետին ավելացրեցի նուշ, պոպոկ, պնդուկ, ֆստղ, քիմիոն, բահար, մահլեպ եւ շատ քիչ կունջուտ։ Այս ամեն ինչը սև պղպեղով եւ աղով դաղվեց ձեթով։ Իմի կսպասենք, որ եփվի նաեւ փլավը, որ եւ կզարդարվի փլավի վրա եւ այսպես ասած ամբողջական կողքերով։ Արև, քո փլավը արդեն պատրաստ է, ես տեսնում եմ, բայց Գևորգ, դու օգնության կարիք ընդհանրապես չունես։ Կարելի ես գազօջախը վառեմ։ Հետո ասեմ, որ այս որ ասեցի, է մահլեպը փլավի համար։ Ինքը փլավին շատ սիրուն դեղին գույն է տալիս։ Մահլեպը։ Այո, փլավին տալիս է դեղին գույն, տես լուս։ Ես տեսա։ Ինքը գույնը փոխում է փլավի ու ավելի գեղեցիկ է։ Քանի որ դու այս համեմունքներից գլուխ ես հանում, ես ուսուցողական կարգով ուղղակի ուզում եմ այս արևելյան խոհանոցը շատ եմ սիրում։ Ուղղակի այ մահլեպը չգիտեի ինչ էր։ Ինքը հնդկական ծաղիկից է, այո։ Ահա, հնդկական ծաղիկից է, այո։ Բարձ է։ Ծաղիկն էլ դեղին եւ շատ գազարի ավելի գույն ունի, որ չորացնելուց հետո իրեն աղում են սև պղպեղի պես։ Ինձ թվում է, որ երևի թե տեղաբույսեր էլ կպատրաստեն այս ծաղիկներից։ Երևի, չգիտեմ, բայց ինքը ավելի շատ փլավների եւ բարձ է։ Նույնիսկ ասեմ, որ արաբները մահլեպ օգտագործում են մի հատ հատուկ գաթո կա, թխվածք կա, որ մահլեպ օգտագործում են նաեւ թխվածքի մեջ, հենց իր խմորին դեղին գույն հաղորդելու։ Գաթո արդեն գաթա բառն է նշանակում։ Կարելի, երևի թե իրենց գաթան է։ Շատ լավ է։ Ինձ ուղղակի հետաքրքիր է, թե խնդրեմ ցեթը։ Ինչպես։ Ցեթը լցեք արդեն։ Ցեթը լցնեմ, ես օգնում եմ Գևորգին, ոչինչ։ Հաճո արևը։ Արև չնեղծրվի, սպան չէ։ Թող ես մի անգամ էլ Լուսինան ինձ օգնի։ Ասի օգնեմ, ասի պետք։ Պատկերացրու, քո փլավի հետ շատ համեղ կստացվի կոտլետները։ Ես կոտլետները, իրոք շատ համեղ կստացվի։ Գևորգի կողմից պատրաստված շատ լավ է։ Գևոր, դու որ ասեցիր խոհանոցում ընդհանրապես չես լինում, ես չնկատեցի այդ փաստը, որովհետև բայց հաջող չեմ։ Ինչպես հասկացա, ամուսնացած ես, ունես ընտանիք, երեխաներ, հրաշալի երեխաներ, տղա, աղջիկ։ Լսեք, լսեք, սիրելի հեռուստացիք։ Ես հպարտանում եմ իմ ընտանիքով, կնոջով, որտեղ Աստված պահի ձեզ բոլորիդ։ Այո, ավանդական օջախում նույնպես մեծացած։ Ծառայում եք երեխաներին խոհանոցային։ Այո, սովորեցնում եմ տղաս, կարծես արդեն շատ համեղ համեղ բաներ է պատրաստում քույրիկի հետ։ Շատ լավ է։ Առանձնանում են աղջիկս հաճախ աղցաններ է պատրաստում։ Պահում է, որ հայրիկը գործից գա, օգտվի։ Ինձ թվում է, դիտելով այս հաղորդումը, երեխաները անպայման կհպարտանան քեզանով, կինը նույնպես։ Ես հպարտում եմ ընտանիքով։ Արի։ Իսկ քո մոտ։ Ես ունեմ, այո, ամուսին եւ ունենք առաջնեց։ Այո, իհարկե։ Այո, անպայման։ Օգտակար գտնվում է, քանի որ իհարկե, որ նա Բեյրութից է։ Այո, ամեն ինչով է օգնում, ոչ միայն խոհանոցը։ Ինչպես հասկացա, քո պրոդյուսերն է։ Այո։ Եվ շատ-շատ օգնում է իհարկե, երբ որ ես բեմում եմ, բալիկի ունես փոքր զբաղվում է նաեւ, այո։ Ինչքան է։ Արդեն 9 ամսական։
Աստված պահի ձեզ շնորհակալություն նմանապես հուսով եմ որ առաջիկայում էլի բազմաթիվ հայեր կծնեք կշատացնեք մեր Աստված դա Աստված Աստծո կամքնի Աստծո առաջ չեմ ընկնի իհարկե բայց իհարկե իսկ Վիգենը ինչպես է խոհարարական գործերում առաջնորդվում ինքը ավելի շատ սիրում է ին պատրաստածնուտել քանդե ինքը պատրաստի շատ լավ է իսկ այ ամուսնացել ես Բեյրութահայի հետ ինձ շատ հետաքրքիր է դու ինչպես ամրացար այդ ընտանիքին ինչպես հաշտվեցիր որովհետև մի սկզբից իհարկե մի փոքր արևելահայերը մի քիչ այլ այլ բնավորություն ունեն այո այո դե գիտեք ինչ յուրաքանչյուր տարբեր է յուրաքանչյուր երկրի ժողովուրդ մարդ իր էթիկան ունի իր կանոններն ունի իր ընտանեկան մտնոլորտն ունի իհարկե յուրաքանչյուր ընտանիք իր աուրան ունի բայց երբ որ դու արդեն ընտրություն ես կատարել եւ գիտես որ նա քո կյանքի կեսն է քո կողակիցն է պարզ է որ ջանում ես ոչ միայն իրեն հաճելի եւ գնահատելի լինես այլ նաեւ իր ընտանիքին ես ուրախ եմ որ այսօր իմ հյուրերը շատ երջանիկ ամուսիններ են որովհետև այստեղ գալով դուք երկուսն էլ նշեցիք ձեր նվիրվածությունը ձեր սերը դեպի ընտանիք։ Շատ հաճելի լավ բան եք անում, գործ եք անում։ Գործ համար։ Դե յուրաքանչյուր մարդու համար իհարկե իր ընտանիքը իր մեծությունն է, իր պատիվն է։ Մենք էլ ճանում ենք մեկս մյուսով լրացնենք մեր Այ հիմա էլ Գևորգն է տժժացնում այդ օրը։ Ես տեսնում եմ։ Ես մենակ դու տժժացնել։ Պատկերացրեք շատ լավ է ստացվում։ Ինչ շատ հետաքրքիր է օրինակ Գևորգի պատրաստածի համը, որովհետև անծանոթ էր։ Դե հիմա կհամտեսենք, այնպես չի որ չենք համտեսի, որովհետև շուտով արդեն մոտենում է մեր առաջին փուլի ավարտը։ Իմիջայլոց ես ասեմ, որ երկրորդ փուլը ձեզ հետ կանցկացնի Տիկի Սուսաննան, ով ձեզ նոր առաջադրանք կտա իր կողմից։ Եվ դա էլ նույնպես մեր համտեսի հյուրի կողմից պետք է գովաբանգի Արևիկ ես ուզում եմ որ հերոստատիտողը իմանա որ դու բեմական անուն ունես այո դա ծնունդ առավ մի 3 տարի առաջ երբ որ պիտի լույս տեսներ իմ առաջին CD-ին ձայնասկավառակը այսինքն որը ասեմ որ լույս տեսավ Բեյրութում շնորհիվ աշխարհահռչակ դաշնակահար կոմպոզիտոր երաժիշտ դիրիժոր Էլիս Ռաբանի, որը արաբ է ծնունդով, աշխարհահռչակ երգչուհի Ֆեյրուզի որդին է, այսինքն նրանք ընտանիքով երաժիշտներ են ճանաչված։ Անչափ շնորհակալ եմ իրեն այդ հսկայական եւ հիանալի աշխատանքը կատարելու համար։ Իսկ ինչի՞ կոպեմական անունը։ Նախ ասեմ, որ սկզբից Լեոնորա։ Լեոնորա։ Ուզում եի ասել, որ նոր գայի հասնեի այդ անվանը, պատմությունը ինչպես ծնվեց։ Լավ։ Մենք ասեցինք, որ ուզում ենք Արևիկ դնենք ով է երկողը, անունս իհարկե պետք է գրվեր, բայց լինելով իհարկե տարիների բեմական փորձ ունեցող արդեն արվեստագետ, նա ասաց, որ եթե այս CD-ն պետք է վաճառվի արտերկրում, արտասահմանում, այսինքն CD-ն ասեմ, որ իր մեջ պարունակում է հայ հոգևոր երաժշտություն, դրանք միայն հայկական շարակնոցի գանձերն են, որոնք ես հպարտությամբ ձայնագրվեցի արաբների մոտ։ Մենք ընկանք արդեն ես եւ Վիգենը ընկանք փնտրտուկի մեջ թե ինչ անուն պետք է դնենք որ եվրոպական շուկան կարողանա գնահատել CD-ին ձայնագրությունը։ Եվ ընտրեցինք այնպիսի անուն, որը իմ անվան հոմանիշը դուրս եկավ, այսինքն մենք իմ անունը չենք փոխել։ Լեոնորան հայերենի հունարեն թարգմանաբար նշանակում է Արևիկ։ Այդպիսին էր մեր անվան ծնունդը։ Լավ։ Իս Grand Prix-ից էլ խնդրում եմ մի քանի բան։ Grand Prix-ն 4 ամսվա ընթացքում սա արդեն 3-րդն էր։ Առաջինը հունիսին տեղի ունեցավ։ Ինչ ճիշտ է, դա միջազգային մրցույթ էր։ Որտեղ է տեղի ունեցել։ Երևանում տեղի ունեցավ, բայց միջազգային մրցույթ էր, որովհետև մրցույթին մասնակցում էր 19 երկիր, 17-ից 19 երկիր։ Իսկ արդեն Սոֆիայում սեպտեմբերին տեղի ունեցած մրցույթը Սոֆիա Grand Prix 2015-ն էր, դրան հաջորդեց արդեն Վարշավայում տեղի ունեցած մյուս մրցույթը, որը Աննա Գերմանին էր աշխարհահռչակ երգչուհի Աննա Գերմանին էր նվիրված նրա հիշատակին,
Բայց իհարկե ծրագրի մեջ ոչ միայն էստրադային, այլ նաև դասական երաժշտություն էր։ Շատ ուրախությամբ հետ եկանք Հայաստան, որովհետև ևս մեկ Grand Prix ավելացավ մեր երկացանկի մեջ։ Գիտեք ինչ, հարցը ես պիտի ասեմ, որ միայն մասնակցությունը չպետք է լինի, որովհետև երբեմն ասում են, որ միայն մասնակցությունը նույնպես հաղթանակ է, բայց երբ որ արդեն դու ներկայացնում ես քո երկիրը, քո ժողովրդին, քո մշակույթը օտար ափերում, քեզ համար լոկ մասնակցությունը չէ որ պարտավորեցնող է դառնում մասնակցելու համար։ Դու գնում ես հաղթանակի և փառք ասո, որ մենք գնացել էինք այդ նպատակով և երեք անգամն էլ հաղթանակած հետ ենք վերադարձել։ Գևորգ, դու լսում ես մեզ։ Անպայման։ Գևորգ, չենք լսում քեզ։ Չենք տեսնում, ինչ ես անում այդտեղ։ Ինչ ես անում այդտեղ։ Չէ, իրոք տեսնում եմ, որ դու շատ հետաքրքիր ձևով մոտեցում ես ցուցաբերել։ Ես ասեմ, որ այո, հոգի ես ներդրել։ Ո, Արևիկի պես չխառնի, լցի, քարգի թողի, վեր։ Հոգով ես ասեմ, որ դիտի թե Արևիկի հետ երբ այսքան պետք է զրուցեի, որովհետև չգիտեմ, երբ ես ասեմ, որ իմ հաջորդ հանդիպումը երբ է լինելու։ Ամեն դեպքում գոհացրեց իր ձեր պատասխանը, Արևիկ։ Հիմա Արևիկը արդեն վերջացրել է իր աշխատանքը։ Ես ասեմ, որ պետք է ուրախալի լինեն, որ փլավը հանկարծ չլղջվի, որովհետև եթե ինքը լղջվեց, ինքը տեսքը կկորցնի։ Հլը տեսեք, որտեղից ուր Grand Prix, Սոֆիա, չգիտեմ ուր ու փլավը հանկարծ չտեսնենք, թե ինչ ենք անում այստեղ։ Ու փլավը եկավ հասավ Հայաստան։ Մենակ մեզ մոտ կարող է նման երևույթ տեղի ունենալ։ Շատ հետաքրքիր ու գեղեցիկ զրույց տեղի ունեցավ մեր միջև։ Ես ուզում եմ արդեն շնորհակալություն հայտնել ձեզ, բայց չեմ հեռանում ամեն դեպքում։ Չէ, ուշք եք։ Եվ ուզում եմ ասեմ, որ մեր առաջին փուլը համարում եմ ավարտված։ Արդեն։ Արդեն։ Քանի որ դու վերջացնում ես, վերջին կոտլետն ես տնում այստեղ։ Իպ։ Նշանը դա արմի, հա։ Այո։ Տնենք։ Չէ, լավ ստացվեց ինձ։ Այո, Արևիկը։ Արևիկն ես դու աշնան։ Աշնանային փլավ է պատրաստել։ Ուզուիչին ես չգիտեմ ինչ է նշանակում։ Այդ կհարցնենք Վիգենից։ Վիգենից կհարցնենք, չգիտեմ, մի երկու անգամ հարցրել եմ, ասել է, բայց չեմ հիշում։ Չես հիշում։ Որտեւ ինձ ավելի շատ համն է դուր գալիս, քան շատ գունեղ ու շատ գեղեցիկ փլավ է ստացվել։ Ես Ուզուիչին հարցնեմ աշնանային գեղեցիկ գունեղ փլավ։ Արևը ոչ թե մորանաս։ Ուզքի սուրգո բանը հանձնարարեմ մորանաս, թե չնի միք դենեք։ Կատունը տեսնու որ հանձնարարածը չես էլ։ Չէ, այդ արդեն չես մորանա իհարկե։ Ինձ թվում է մեր բոլոր նկարանող խումբը արդեն սևեռվել են այստեղ, որովհետև մենք եւ նայում են թե ինչ գեղեցիկ փլավ ես պատրաստել։ Եվ համեղ ամենակարևորը։ Հրաշալի է։ Գիտեք ինչ, ես միշտ ասում եմ, որ ուտելը եւ պատրաստելը նույնպես արվեստ է։ Այսինքն, եթե դու սիրով չես պատրաստում, ինքը գեղեցիկ չի ստացվի։ Լավ ուտել գիտես, սիրել գիտես, երգել գիտես լավ։ Դու երգել եք գիտես։ Լավ մայր ես։ Ես պիտի կամ սամուրկա։ Ահա, պիանիերկա։ Պիանիերկա։ Ես տանեմ էլի, եթե քեզ պետք չի։ Ահա, եւ ես վերջինը էսպես։ Այսպիսով, սիրելի հեռուստադիտող, Գևորգը նույնպես վերջացրեց իր հետամ, հետո չասես 1000 դրամը ստուր։ Երկուս էլ հաճույքով պատրաստեցիք, խոստացեք, խոստովանեք, խոստացեք։ Սիրով։ Խոստովանեք, որ սիրով եք պատրաստել։ Ամեն դեպքում եկեք առաջին փուլը համարենք ավարտված, եւ երկրորդ փուլին ձեզ կմոտենա Տիկին Սուսաննան։ Եվ այսպիսով առաջին փուլը համարում ենք ավարտված։ Բարև եմ ձեզ, բարև, բարով եք եկել, բարև ձեզ մեր ծաղավար, ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Առաջին ռաունդը լավ անցավ։ Բարի հաջող։ Բարի հաջող անցավ։ Ահա, եւ ինչ եք կարծում, ով պիտի հաղթի։ Տեսնենք։ Ոչ մեկը ինքնա վստահ չեք։ Երևի թե ես, հա, արեմ։ Ով ասաց։ Ես։ Ոչ։ Ոչ, կռիվը ավարտված է։ Հիմա մեր երկրորդ ռաունդը, ինչպես գիտեք, միշտ մենք սալատներ ենք պատրաստում եւ պատրաստում ենք այն նյութերով, այն սննդատեսակներով, ինչ որ ունենք սեղանի վրա։ Հիմա ես ձեզ առաջարկում եմ մեր ունեցած նյութերով փորինեք, հնարեք մի սալատ
որը մեր համտեսողին պիտի առավելագույնս դուր գա։ Ես տեսնում եմ, որ ես տեսնում եմ, որ արդեն ինչ-որ բան է մտածել, իսկ հիմա դու ինչ ես անում, կարմի բիբար, կանաչեղեն, ինչ ես ավելացնելու։ Ապսեի մեջ, գազար, մի փոքր։ Գազար, գազարը պիտի քերվի։ Այո։ Ես կքերեմ։ Խոշոր քերիչով թե մանր։ Ման միջին։ Միջին չափ, հա։ Միջին, այս քերիչով։ Տեսնենք ինչ է քերած։ Ահա, այսպես։ Ահա։ Արևիկ, դու ինչ ես անում։ Ես հիմա ցուն մաքրեցի։ Այո։ Որտեվ ինձ աղցանի համար է պետք։ Ահա։ Քո աղցանի մասին պատմի մեր հանդիսատեսին, թող լսեն։ Քանի որ արդեն տեսա, որ ձերքի տակ կարտտմիկ, հիմա ես իրան կտապակեմ։ Այո։ Շերտ կշարեմ, մի քիչ վրան մայոնեզ կավելացնեմ, հետո երկրորդ շերտը կանեմ ձուն, նորից մայոնեզ կանեմ շատ քիչ, կավելացնեմ եգիպտացորենը, կթողեմ երևի վերջում արդեն զարդարանքի համար։ Այո։ Մենք այստեղ ուրիշ բաղադրիչներ ունենք։ Այո, տեսա, լոլիկ ունենք, խաշած վիճակում։ Այո, դա էլ կարող եմ ավելացնել, սոխ անպայման։ Այո։ Եվ մի փոքր լոլիկ, եթե կարող։ Մի փոքր, ահա։ Շատ է գազարը։ Կարող է շատ է։ Շատ է։ Մի քիչ կարող ենք վերցնել, հա։ Մի քիչ կարող ենք վերցնել, քանի դեռ չենք խառնել, այսպես։ Արևի, կարող եք ես գազար պետք լինի։ Այո, եթե ավելացավ կարող եք տալ ինձ։ Բայց խնդրեմ առանձին ապմանով, որ մենք շատ սրդապած ենք, այնպես որ շնորհակալություն։ Ահա, մի քիչ էլ կարող եմ վերցնել էստեղից։ Ահա, այսպես։ Այո, դա էլ ինձ շնորհակալություն, ես իրեն մի քիչ քեզ լոլիկ պետք է, վարունգ պետք է։ Եթե սխտոր կա, սխտոր էլ կտամ։ Այո, մի փոքր։ Մաքրեմ սխտորը։ Այո, շնորհակալություն օգնության համար։ Իմ նման օգնական կուզենայի, չէ՞, օգնություն ունենալ։ Արագ, արագ։ Ահա։ Ես էլ եմ սիրում, որ խոհանոցում մեկը լինում է, որ չի խառնում իմ գործերին, բայց ինձ օգնում է, իհարկե։ Բերի տանի։ Տանի։ Բայց գիտեք, տիկին ստանում, մեկ-մեկ լինում է, որ խանգարում են, հա, արա։ Չէ, մեկ-մեկ լինում է, որ չես ուզում, որ քեզ հետ մարդ լինի, չէ՞։ Այդպեսի դեպքեր են լինում։ Գիտես, խոհանոցը նաև շատ լավ կենտրոնանալու, մտքերի մեջ ընկնելու տեղ է, որ դու քո խելքին եւ գործես անում եւ նաեւ ապագա քո ծրագրերին ես կազմում, այդպեսի տեղ է նաեւ խոհանոցը, դրա համար չես ուզում ոչ քեզ հետ որևէ մեկը լինի։ Սխտոր տամ։ Չէ, ինձ պետք չի, արևիկի։ Սխտորն ինձ է պետք, ես հիմա կվերցնեմ։ Այսքանը բավական է։ Այո։ Թեյ կդալ, հա։ Թեյ կդալ։ Ահա։ Մեկ մեջ խոհանոց, ինչ խոհանոց, այ ինչ, ինչ ուզեք կա։ Իմ տանակս դու տարար։ Չէ, չէ, չէ։ Այո։ Գրի մի հա։ Առանց կրվելու։ Հաշտություն, հաշտություն։ Մեր խոհանոցը հաշտություն է սիրում, նայի չվարես։ Ահ, աղ լցրեցիր։ Կարող է վարունգ պետք լիներ, չէ։ Կանաչի լցրել ես արդեն։ Սող չես ուզում։ Չէ։ Չէ։ Չի, ասսպես։ Արևիկ, ինչ ես կտրադելու, ես կտրեմ, պատրաստ եմ քեզ համար։ Ես պետք է, ա, սոխը կտրատված է։ Սոխը կտրատված է։ Սրանից մի փոքր կտրատեի, այո։ Ես սիրում եմ մանր կտրատել սալատի։ Այո։ Ես էլ։ Որպեսզի բոլորի համար ուտողը զգա։ Բացի դրանից ավելի ինձ թվում է գեղեցիկ է նայվում։ Դտումը այս սեզոնին ամենա պահանջված եւ ամենաօգտակար վիտամիններով հարուստ։ Եվ շատերը խուսափում են ուտելու, չգիտեմ ինչու, որովհետև շատերը չի հասնի։ Շատերին թվում է, որ մեր ընտանիքում պիտի լինի։ Այո, նո, մեր ընտանիքում ընդունված է, որ դտումը մրգի տեղ են ընդունում, կարծում են քաղցր պիտի լինի։ Ես ինքս դտում շատ եմ սիրում պատրաստել եւ հազարը մի բան դտումից։ Բացի դտումից ես նաեւ նկատել եմ տիկի Սուսանա, որ այստեղ սպանախել շատ են օգտագործում։ Սպանախ, ամբողջ ամերիկան սպանախ է ուտում, բայց մենք շատ քիչ ենք ուտում։ Այո։ Մենք ես որովհետեւ սպանախը մենք միայն տապակած ենք ուտում, այն սպանախով շատ համեղ սուպ է լինում եւ հում վիճակով շատ համեղ սալատ է լինում։ Այո, հիմ ու վիճակում աղցան սխտորը։ Պետք է աշխատենք բանջարեղենները ինչքան հնարավոր է հում օգտագործել։
Մի քիչ չես խառնի համերը տա հետո նոր խառնել եմ։ Խառնել եմ, ես եմ։ Աղելացրեցիր։ Շատ համեղ սալատ կլինի։ Ինչ ես լցնում, ձեթ թե մայոնեզ։ Մայոնեզ եք ավելացնում։ Սանդվիչ։ Արևիկ, ինչով օգնեմ։ Պոմիդոր պետք է։ Ինձ լոլիկ, ոչ, պետք չի լոլիկ։ Արդեն անցանք գեղարվեստական ձևավորմանը։ Շատ սիրուն պայծառ գույներ են, կարմիր դեղին իմ սիրած գույները։ Ես էլ էսպես։ Ես կազարողում վիճակով պիտի լցնես արևիկ, թե մի քիչ կարող է թաղեմ, որ ավելի համեղ լինի։ Ես էլ եմ կարծում, որ մի քիչ պիտի թաղվի։ Կազարը սխտորի հետ մի փոքր թաղեմ աղով, կարելի մի քիչ սոխ։ Կորեական սալատի համ կտա։ Մի քիչ էլ կարելի է սոխը։ Այո, հիմի կավելացնեմ, բայց սոխն է մի փոքր մանրեմ, որ սմետանան է թե մայոնեզ։ Սա մայոնեզ է։ Թթվասերը սա է, այս սա։ Ես թթվասերը։ Ես սոխը թողնեմ ինձ կտրատելը։ Շնորհակալություն։ Հիմից մի հատ թեյ կտալ ունենք։ Ինչ տամ։ Ես կամ բավական է սոխը թե էլի։ Ոչ էլիք է։ Չեմ էլ ուզում շատ այդ լավ է, կարելի որ կարելի մի քիչ քունջուտ ավելացնել։ Այս փոքր քունջուտ ծեր կողմի փոքր եւ սա մայոնեզը, չէ՞։ Ահա ես էսպրեսո։ Ահա ու վերջ։ Մենք ապսոս մեր սննդակարգի մեջ քունջուտել ենք քիչ օգտագործում, բայց պարզվում է, որ քունջուտը կյանքի երկարացնող հատկություն ունի եւ հատկապես քունջուտի յուղու, որ կոսմետիկայում շատ մեծ նշանակություն ունի, ովքեր ուզում են երիտասարդ մնալ, քունջուտի յուղ պիտի օգտագործեն, հարևիկ։ Ի նկատի ունեցիր, քանի տրճահել ես։ Ահա, շատ լավ է։ Քանի փոքր դա չեմ ուզում էլի շատ։ Ուզում ես ավելի մեծ ապսե բերեմ, արևիկ։ Այո, եթե կարելի է, որտեղ ինքը պիտի շերչեր, ուզում եմ տնել, որ երեք։ Զար արևիկ ջան։ Այ արևիկ, այ արևիկ։ Ահա։ Կարմիր արևիկ, արևիկ ես տամ սիրով բարև։ Ահա։ Կևոր կտիտակ բանաստեղծություններ է կարդում։ Բանի չունեմ։ Բանունը դարև։ Ահա։ Անունը դարև։ Այո, լսեցիր։ Գովա, փոխանակ գովա սկսել էի հետս կրվել։ Չէ, մտքում գովում է։ Մտքում գովում է։ Դա քիչ է պատահում, որ մարդ իրա մրցակցին գովի։ Գովում է, հա։ Ահա, սրա վրա ուրեմն ավելացնենք։ Համ փոփով եմ։ Մայոնեզը որն է։ Էս, ահա։ Ասեցի լոլիկ պետք չի։ Չէ, լոլիկ չեմ ուզում, մաքուր թեյի գտար մայոնեզի համար։ Դու ի՞նչ պիտի անես, պիտի փշրես թե կտրատես։ Չէ, պիտի կտրատեմ։ Լա։ Ահա։ Կևոր կարծեն վերջացրեց, շատ գեղեցիկ սալատ պատրաստեց, կարծում եմ նաև շատ համեղ։ Ամառային, աշնանային։ Բարո։ Լավ է, բուրավետ է։ Շատ լավ բուրում է։ Այսպես, այք, այս սովորություն է, նաև հետո մաքրում ենք մեր սեղանը աշխատանքային, ահա, այսպես, սա արդեն պատրաստ է, սա քո, ահա, թույլ կտաս ես կանաչիները մի քիչ ձևավորած տնենք։ Մի քիչ։ Հա, պոմիդոր տնես, հա։ Հա, գեղեցիկ լինի էլի։ Ավելի լավ։
Հա, այն ժամանակ լոլիկ չկար դրա համար։ Ահա։ Հիմա այսպես ստացվեց, հիմա մենք լոլիկ ենք մենք ֆարկասում։ Գեղեցկացնենք մեր։ Ահա։ Սնունդը ինչքան գեղեցիկ է լինում, մարդ այնքան հաճույքը բույտում, չէ՞։ Շատով ավելի հաճելի։ Ահա։ Այստեղից կտրենք։ Այսպես։ Ահա։ Արևի կավարտում ես, թե չէ։ Այո։ Արդեն վերջացնում։ Մնաց միայն էս էլ ավելացնում։ Ահա։ Մենք ասենք, որ կանաչիները ուտեն, երկար-երկար որ տնենք չեն ուտի։ Այսպես ասենք, որ միասին ուտեն։ Բրձար արավ չեմ։ Այո։ Հա։ Ավարտել արել, ավարտել։ Հա, ավարտեցի։ Համոզվեմ։ Չէ, հələ չի ավարտել։ Չէ, հələ չես բրձը։ Չէ։ Յա, այդ ինչի՞ պես ուշացրել։ Իրանը շատ լուրջ բան է։ Հա։ Հիմս ան լուրջ է, հա, արև երևի։ Եթել է պես։ Սա էլ է պես ավարտվեց, քեզ կանաչի պետք է արել։ Ոչ, վերջում մի հատ կամ ինձ ի՞նչ ծորկան։ Ինչ ծորկան կարելի է։ Ծորկան։ Քերիչ։ Չնտրեմ, քերիչը։ Քերիչը։ Ահա։ Բայց ես թվում եմ, այդ մի գույն պակասում է արևիկ։ Ես իմի կողքերը լոլիկով կզարտա։ Ես էլ եմ կարծում, որ պես դյանես։ Ես կտրատեմ։ Բայց ես իրակույների մեջ էր դեղինով փակենք վերջում։ Ահա։ Այսպես անցել ենք գեղեցկացնելուն։ Այո։ Ահա, շատ գեղեցիկ է։ Մի րոպե, այդտեղ։ Ուզում ես կանաչի չես ուզում, կանաչգույն։ Կանաչի, կանաչգույն կարող եմ։ Կարող եմ, կարող եմ։ Չէ, այս ծաղիկի մոտ կարող եմ ավելացնել կանաչ, կանաչ բիբար կարելի է։ Կանաչ տերև։ Ահա, կանաչ բիբար։ Ահա։ Ահա։ Դա դեռ տնենք։ Մենք մեր պատրաստածներով շատ գեղեցիկ գեղեցիկ նախշեր ենք ստանում, շատ գեղեցիկ նկարներ։ Հիմա նկարիչները լինեն, սա նաթ աբստրակտ նկար սարքեին։ Նայեք ինչ սիրուն են։ Դե, արդեն պատրաստ ենք։ Այո։ Եվ այսպես մեր աշխատանքը ավարտված է, մնում է բարձր տրամադրությամբ, երկով, երաժշտությամբ գնանք համտեսի տաղավար, որտեղ ձեր բախտը պիտի որոշվի։ Խնդրեմ, գնացինք սիրելի երկիր։ Քելարե, երտակով եկով Դաղենասերով նասերով ջանարե երթանքով եկով շաղենասերով նասերով Նորից հավաքվեցինք մեր համտեսի սեղանի շուրջ։ Ես սիրով ուզում եմ ներկայացնել այսօրվա մեր հյուրին՝ Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, Շիրակի մարզպետի խորհրդական Տիկին Կիրակոսյան Հասմիկին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ ենք, որ եկել եք մեր տաղավար, այսօր հաստատում եք մեր հաղորդաշարին։ Տիկին Կիրակոսյան, ինչպե՞ս եք։ Լավ եմ, շատ լավ, մանավանդ որ բացի խոսակցական process-ից կա նաև համտեսի process-ը, դա արդեն ավելի համավետարցում է մեր զրույցը։ Հիմա մեր գյումրեցի հանդիսատեսը պիտի նայի, ասի ինչ բան է, մեր Հասմիկը չէ։ Այս մեր Հասմիկը չէ, ըմբես որ Տիկին Կիրակոսյանն եթե չներգացնենք, էլ ով չգիտի։ Իհարկե, կարող եք եկել մեր տաղավար։ Այսօր շատ լավ առաջելի։ Այսօր ուզում ենք ոչ մեկը ձեզ ուտելու չէր կարճի, խոսելու կարճում է։ Այսօր մենք ուզում ենք ձեզ շատ գեղեցիկ ուտելիքներով հյուրասիրել։ Նախ ես ողջունում եմ ձեզ։ Ես ձեր հաղորդաշարը նայում եմ, ինձ շատ դուր է գալիս։
Շնորհակալություն։ Դուր է գալիս ընդանուր շատ անկեղծ հաղորդաշար է, որտեղ աշխատանքի պրոցեսում է ծնվում եւ առողջ միտքը, եւ երկը, եւ մարդկային հարաբերությունը, իսկ պատրաստելն էլ աշխատանք է։ Եվ հետո այսօր նաեւ դուք շատ հետաքրքիր մարդկանց եք հրավիրում, այսօր ինձ համար առավել եւս շատ հաճելի են ներկաները, ովքեր պատրաստել են եւ Արևիկը եւ Գևորգը։ Եվ ես ուղղակի ողջունելով, ուղղակի ուզում եմ ողջունեմ Արևիկին իր վերջին այս հաստանագի հրետը, այո, այն Grand Prix-ների համար, որ ինձ բերեցին։ Ես շնոր մեր քաղաքի եւ մեր արվեստի, եւ նաեւ ես դրա մեջ ինչ որտեղ տեսնում եմ նաեւ իմ մասը, փոքրիկ մասունքը, որ Արևիկին բացահայտել եմ ես ինքս, առաջին մեծ գործը, որ ես նրան վստահել եմ, դա Անուշի հարյուրամյակ օպերայի հարյուրամյակին Անուշի Արիաներ, եւ շատ կորենաց է, Գևորգին գիտեմ շատ վաղուց։ Գիտեմ Գևորգի աշխատասիրությունը, գիտեմ նրա հայասիրությունը, հայ հողին նվիրված նրա հոգին, որը վերածվել է այս պահին Աստվածատուր շնորի հետ երկի ազգակրական և ժողովրդական, և իհարկե մեր կոնսերվատորիայի մասնաճյուղում նրա մեծ գործը, որ նա անում է, և այս վերջին երեխան, որ Թարլանյանը ոսկի մեդալ շահեց Թուրքիայում և կատարեց հայ երկը, ինչ էլ լինի, պիտի գնանք վախտեուշ, թուրքերը ոտքի կակնած ծապարեցին այդ երեխային, սա ոչ միայն երկ էր, սա նաև կոչ էր և հարյուրամյակի բավականին լուրջ, այսպես ասած, ազդակ այն երկրում, որի պատճառով մենք նշում ենք այդ չարաբաստիկ հայրը։ Այսքանը։ Այսքանը թե ողջում ենք հյուրերին։ Տեսանք, այո։ Մեր ավանդական կենացն է, բարով տեսանք։ Բարով տեսանք։ Դուրսը տեսել ենք, բայց տեղը բարով տեսանք։ Բարով տեսանք, այո։ Մենք կինի է, այո։ Ապսեն էս սկսենք ձեզ հյուրասիրել, առաջինը որից սկսենք։ Սրանից։ Մի վարկյան, մի վարկյան, ես ինքս։ Սպասեք, եթե տրված է լոլիկը, ուրեմն պետք է նրանից էլ օգտվենք, թող նա էլ հետը լինի։ Ես ձեզ նույնպես կարող եմ հյուրասիրել, հանդեպ։ Իսկ դուք պետք է ասեք, երբ սկսեմ ուտել, թե ես ինքս գնացի։ Արդեն սկսենք։ Գևորգ, ես էլ քեզ հյուրասիրեցի։ Հասապուկ էր առաջին պահը, մեծ մարդու համար լավ էր։ Ունեք ցանկություն դիտես ուսանող։ Իհարկե, այո, որովհետև կներեք, ես Գևորգ։ Գևորգ։ Դուքես։ Սա ինձ թվում է, ոչ թե պիտի մատուցվի որպես ուտես, այլ էլի սառը չէ, սալատի նման է ինքը, սառը նախ ուտեստ է։ Ահա, նախ ուտեստ է։ Հաջորդը ես ուզում եք դուք տեսնեք, թե ինչ գեղեցիկ հլավ ունենք այստեղ։ Լուսինեն շտաբում է։ Կներեք։ Այս հլավը կոչվում է Ղուզու իչի, արևելյան խոհանոցից է։ Շատ դժվար անուն է։ Դժվար անուն է, բայց հետաքրքիր է։ Արևելյան խոհանոցը միշտ շատ համով է։ Ես չգիտեմ, սա կծուն ինչպես է օգտագործված, հիմա կասեմ, ես հերիք ես կան, հարա պլավից մեկը չիմ, շատ ես չարազը մեր ջեզով պլավին է նա։ Ջեզով պլավ, այս բրնձի տեղնությունը Մահլեփ համեմունքից է։ Իստեղ համեմունքներ մի 3-4 օգտագործված է։ Բավականին սուր համեմունքներ։ Համով է շատ, միս կա նաև, հա։ Այո, տավարի լանգետ։ Տավարի միս կա մեջը։ Գիտեք ինչ, մեր տեղական ճաշատեսակները, մի տեսակ ինչպես մենք ավանդույթը շատ դանդաղ ենք խախտում, կամ վախվորած, կամ ավանդույթը քարացած է մնում, մենք այդպես է մոտենում ենք նաև մեր ճաշատեսակներին։ Այս համեմունքները, որ մենք շատ չենք այս պահին օգտագործում, օգտագործում են մեր գիտեցածը, շատ ենք օգտագործում մեր գիտեցածը, նոր ամուսնություններ չենք անում, դրա համար առայժմ մեր քիմկը այս նոր համերին այդքան սովոր չի, բայց որ ինքդ ըմբոշնում ես համը ներսից, զգում ես, որ շատ ավելի բազմազան համերը շատ ավելի օգտակար է մարդկային զգայնության համար, աշխարհը ընկալելու նաև, դա կապված է նաև շատ
բնազդական եւ ընդհանրապես անգալման աշխարհը, ինչքան շատ հոդեր, ինչքան շատ համեր, այնքան դու շատ ավելի լավ կճանաչես աշխարհը։ Ես գիտեմ, որ բազմաթիվ շրջագայությունների ժամանակ դու կարծես էլ ասում եմ, էլի արևելյան բազմաթիվ խոհանոցների հետ շատ եմ սիրել արևելյան շատ։ Իսկ որևէ հետաքրքիր զավեշտալի պատմություններ տեղի ունեցել են ձեր կյանքում, գիտեմ, որ շատ-շատ էլ։ Այնքան շատ։ Մի հատ տեղ ունեցել է, ուրեմն Ֆրանսիայից ուրիշ երկիր էին, էլի եվրոպական երկիր պիտի անցնեինք ինքնաթիռով։ Ինտեղ չէ մեր նման չէ, որ ասում են 5 ժամ պիտի անցնի նոր ուտելիք տա։ Տարիսքին, ինտեղ շուտ-շուտ են տալիս։ Նախ դուք ասեք, թե ինչպես պիտի վերցնեմ։ Տագից պիտի վերցնեմ, տագից, որ մենք սպաներ կախե վրայից, այդ է կարևորը, որովհետև ես անծանոթ եմ ինձ։ Լավ, ես կան հերիկը։ Եվ այդտեղ որ բերեցին ուտելիքները մեզ բաժանեցին, ուտելու հետ կապված հան ասում էր արդեն այդ մեր տղաները էլ չկան, մեզ հետ չեն, մեր Մադոյան Ռաֆիկը 1000 օր միջին, ուրեմն ինքը նստած էր հենց ֆրանսիացու կողք ինքնաթիռի մեջ, հիմի բոլորը պակետներով է, մերոնք չգիտեն, որը պիտի առաջ ու դեն, որը հետո, որը մի բանան, հիմի Ռաֆիկին ասում է, նայում կողքինը, ինքը ասում է, կաբուտը բացեք, բարձեք, բոլոր տղաները շշշշշ բացեն անում կաբուտը, հիմի այդ կաբուտի կեսը լցրեք, կանաչը բացեք, կեսը լցրեք կանաչի վրա, այդ կողքինը ոնց որ ուտում է, նույն ձևով Ռաֆիկը հաղորդում է, ամբողջ այդ խումբը ուտում է այդպես, դա շատ հետաքրքիր, լավ պատմություն, իսկ հիմի եթե ցույց տաք ես, Քանի դեռ, հələ չգիտենք թե ով է հաղթել, երևի այն հաղթանակողին, որը գնաց Բուլղարիայում հաղթեց, առաջարկենք որևէ բան կատարի։ Ոչ մինչև վերջ։ Չէ, իհարկե ոչ մինչև վերջ։ Հա, էլի։ Ես ես կայնից։ Սասնող ձայն ունի Արևիկը, համաձայնվեք ինձ հետ, որովհետև ես չգիտեմ ինձ հետ ինչ է կատարվում, ազնվությամբ շակաղվեցի։ Ապրես Արևիկ, շնորհակալություն։ Դե լավ, հերթականն է, մի հատ էլ քո կողմից։ Գայլի խորոտ, գայլի անուշ, գայլի Գայլի երթան են սարերին տեսության։ Գայլի խորոտ, գայլի անուշ, գայլի գան։ Գայլի երթան են սարերին տեսության։ Արև որ է մարմանդ հովեր յարաջան, պակամ ես տամ, պակամ արնիմ ջանե ջան։ Արև որ է անուշ հովեր յարաջան, պակամ ես տամ, պակամ արնիմ ջանե ջան։ Ապրես,
Շատ ապրիս, հիմա մերուտելիքները ավելի համովարձան։ Ու արդեն մենք գրել ենք։ Ինձ թվում է արդեն բոլորից փորձեցի գրել, արդեն բոլորս գրել։ Հիմա որոշեք, խոսքը ձերն է։ Հիմա տեսեք ինչպես։ Իհարկե փլավը համովն է։ Բայց ես նաև կասեմ, որ ես ուտեստը, որ պատրաստվել էր բանջարեղենից, սա օգտակար և կողքի ուտեստ է, սրա հետ պետք է ինչ-որ մի ուրիշ բան պատրաստվեր, որպեսզի ավելի ճիշտ գնահատվեր ինքը, ինքը մի քիչ ավելի թեթև ուտելիք է, որպես առաջին, ասենք, մեծ ուտեստներ կասնելով, որ կողքին միս լինի, առաջին սալատը։ Չգիտեմ, որը ով փլավը և սալատը առաջին առաջին համով, սալատը տիկ Հիսուսանանք ասիում կողմից է պատրաստել, իսկ ես սալատը, ես էլ համով սալատ էր, պես նա շատ համով էր, շատ համով էր, և ես սա է շատ օգտակար էր, որ դի անպայման, ես գնացի անպայման դրանից անեմ, դրա կողքին ես չգիտեմ ինչի ուզում էի մսային նույն ձևի կոտլետներ, բայց մսից, կարելի էր համադրել իրար վրա կամ մեջտեղ, ինչ-որ մի բան մտածել է դուրսը։ Օգիսը ավելի շատ բուսակերների համար լավ է, միշտ չեն ուտում։ Նշեմ, որ Ղուզուիչի փլավը պատրաստվել էր Արևիկ Թանաշյանի կողմից, ահա, իսկ սալատը չգիտեմ։ Սալատն ու կողմից։ Էլի Արևիկն էր պատրաստել։ Երկուսն էլ Արևիկն էր պատրաստել, սալատից իս տեղյակ չէ։ Իհարկե կևորքը չնեղենա, կևորքի պատրաստած է շատ համով էր։ Ամեն դեպքում Արևիկը այսօրվա հաղթողն է ճանաչվում, Տիկին Կիրակոսյան։ Ես ուզում եմ, որ այս մրցանակը Շիրակ հեռուստաընկերության կողմից հանձնեք ինքներդ Արևիկին։ Շնորհավոր Արևիկ, համով է, միշտ պատրաստիր ամուսնու ծավագիտ համար, շատ հետաքրքիր մրցանակ է ստացել, իմիջայլոց կարող ես նայել, տեսնել։ Դուք գիտեք չէ, որ ձեր խնամին մի անգամ համտեսի էր եկել բժիշկը, ասեց մրցանակ ինձ են վերցնում, որովհետև երկուսն էլ շատ լավ էին պատրաստել։ Եվ տեղանքն էր շատ լավ, ձկանցորն էր շատ լավ, շատ հրաշալի տեղը։ Ես կուզենայի նախ շնորհակալություն հայտնեի Տիկին Կիրակոսյան գովեսների համար, իհարկե, որ որպես աղջիկի իհարկե ինձ լավ եմ զգում, որ Տիկին Կիրակոսյանը գովեց, իհարկե դուք նույնպես։ Շնորհակալություն Շիրակ հեռուստաընկերությանը նմանատիպ գեղեցիկ հաղորդում պատրաստելու համար, և գեղեցիկ և օգտակար, ինչի որովհետև այսօր, ինչպես ասաց Տիկին Սուսաննան, կինը երբ որ ձերքի տակ ունեցած ինչ-որ շատ չնչին բաներով կարող է և գեղեցիկ և ամենակարևորը համեղ և օգտակար բան պատրաստել ընտանիքի անդամների համար։ Այսինքն ապացուցեցինք այն, որ հարկավոր չէ ամեն օր սեղանին մսամթերքով կամ խորոված քյաբաբով զարդարել, այսինքն մենք մեր ունեցած բանջարեղեններով կարողացանք շատ հետաքրքիր աղցան ունենալ, որը շատ գովելի էր, շատ համեղ էր։ Ես էլ ուրախ եմ, որ բոլորի դուր եկավ, որովհետև խոհանոցը դա կնոջ այն կյունն է, որտեղ յուրաքանչյուր կին իրեն թակուհի է զգում խոհանոցում, որովհետև դա իր արքայությունն է և այդտեղ իր տարածքն է և ուրիշ մարդ չի կարող այդտեղ մուտք գործել։ Չմոռանանք, որ տղամարդիկ էլ շատ ավելի շատ համով է պատրաստում։ Այդ էր պիտի ասեի, որ գովելի էր, որ այսօր ինձ հետ մրցակիցս տղամարդ էր, այլ ոչ թե կին, և ինձ հետ հավասար խոհանոցում և պատրաստեց, և շատ համեղ պատրաստեց։ Ինջալոց մեր հյուրերի մեծամասնություն տղամարդիկ են ու շատ լավ պատրաստում են, ընդպես որ մեր հոգսը կիսում են, դա շատ ուրախալի է։ Եվ այսպիսով ուզում եմ տեղեկացնել մեր հեռուստադիտողին, որ ևս մեկ հաղորդում մոտեցավ իր ավարտին։ Մնացեք մեզ հետ, ցտեսություն։